Ողջույն, մենք ունեինք ակցիա նախորդ կատալոգով Like Faberlic, որի շնորհիվ այս կատալոգով մենք ունենք 70% զեղչ։ Ինչպես ենք մասնակցել այդ ակցիային։ Նախորդ երկու կատալոգների ընթացքում մենք կատարել ենք պատվեր գոնե նվազագույն պատվերի չափով։ Հիմա ես ձեզ ցույց կտամ մեր ակցիան։ Եւ ստացել ենք 70% զեղչ։ Ահա այստեղ ցույց է տալիս պայմանը։ Կատարեք եւ վճարեք պատվերներ սկսած 9550 դրամից ամեն կատալոգ, երրորդ կատալոգից սկսած ստացեք 70% զեղչ ձեր սիրելի ապրանքի համար։ Շարունակեք կատարել 9550 դրամ եւ ավել գումարի պատվեր ամեն կատալոգով եւ ընտրեք ձեր սիրելի պրոդուկտը 70% զեղչով։ Հիմա ես նախորդ երկու կատալոգներին այս ակցիայի պայմանները կատարել եմ եւ եկեք փորձենք հասկանալ, թե ինչպես պետք է օգտվեմ իմ այդ 70% զեղչից։ Մտնում ենք զամբյուղ եւ ավելացնում ենք ապրանք նվազագույն պատվերի չափով, որպեսզի բացվի մեր 70%-ի զեղչը։ Ես կընտրեմ օծանելիք, իմ սիրելի օծանելիքը Վալկիրիա, կավելացնեմ զամբյուղի մեջ, կանցնեմ զամբյուղ եւ սեղմեմ շարունակել պատվերի ձևակերպումը։ Կհայտնվենք պրոմո ակցիաներում պատվերի կատարման երկրորդ քայլին եւ այստեղ սպეცիալնի պրեդլոժենիա, հատուկ առաջարկներն ենք սեղմում եւ ահա տեսնում ենք Like Faberlic, скидка 70%, սեղմում ենք выбрать товары եւ այստեղ բացվում է մի հսկայական ցանկ, որտեղ որ կա ամեն ինչ։ Այստեղից մենք փորձում ենք ընտրել այն ապրանքը, որը որ մենք ենք ցանկանում։ Քանի որ ցանկը շատ մեծ է, մի քիչ դանդաղ է բացվում։ Ահա բացվեց մեր ցանկը։ Տեսեք, այստեղ միանգամից արդեն իսկ 70% զեղչով են ներկայացված ապրանքները։ Նայում ենք, փորձում ընտրել այն, ինչը որ ցանկանում ենք եւ ավելացնում պատվերի մեջ։ Այստեղ կա ամեն ինչ, դեմքի խնամք, շամպուններ, շրթներկեր, զուգագուլպաներ, ամեն ինչ, տան մաքրող միջոցներ, լաքահանիչներ, տեսեք, օրինակ, լաքահանիչ սպրեյը 540 դրամ։ Ենթադրենք, ես ընտրում եմ այդ սպրեյը, պլյուս եմ ամքանակը դարձնում 1, իջնում ամենաներքևը, որպեսզի սեղմեմ վիբրեց, մի քիչ արագ փորձենք թերթել, ահա, հասանք վիբրեց, եւ այնուհետեւ իջնում ենք ներքև եւ սեղմում применить изменения կամ կիրառել պրոմոն, որպեսզի իմ ընտրած ապրանքը, ահա տեսեք, ավելանա պատվերի մեջ եւ ի ուրախություն ինձ ասեմ, որ ես 3 հատ բոնուս քարտ եմ նվեր ստանում, այս բոնուս քարտերն էլ ձեզ ներկայացնեմ։ Բոնուս քարտերը դրանք գումարային ակցիային մասնակցելու հրաշալի հնարավորություն են։ Այս կատալոգով տեսեք, թե ինչ գումարային շահումների մասնակցելու հնարավորություն կա։ Գլխավոր նվերը 7 միլիոն դրամ, 10 նվեր 700 հազար դրամ, 100 նվեր 70 հազար դրամ եւ 1000 նվեր 7000 դրամ։ Ինչ ենք անում։ Մեր կատարած գնումներից յուրաքանչյուր 4490 դրամ գնումի դիմաց ստանում ենք 1 կտրոն։ Այս գնումները պետք է անել մինչև նոյեմբերի 15-ը, այսինքն մինչև 16-րդ կատալոգի ավարտը։ Այնուհետև անպայման մինչև նոյեմբերի 29-ը ակտիվացնում ենք այդ բոնուս քարտերը մեր անձնական կաբինետում, որպեսզի մասնակցենք այս դրամային մրցանակների խաղարկությանը։ Եւ ասեմ, որ յուրաքանչյուր բոնուս քարտ ունի նաեւ պարտադիր շահում 70% զեղչ, որը որ կարող ենք օգտագործել նոյեմբերի 16-ից մինչև 29, իսկ գումարային մրցանակի խաղարկության արդյունքները պարզ կլինեն 2020 թվականի դեկտեմբերի 7-ին։